başlar, beraber yerkir. Cerrazlar yerkin kadın mağrur. Kısıklar neren, temel ususi. Kagnazın haber, ansa san amur. İmazadan kah, nail yanguhar. Hayşı kovverti. Uyumun hardajan karabı dostkanya. Լսիմ քին։ Նախ այսօր ուզում ենք Արիքի ծոկտվելով շնորհավորել Էդերվարի 23-ի դավաճանը։ Ես ձեզ դին բայն մարտահարված տղամարդկանց տոնը։ Ես գումարած նրան, որ մենք այս տարի ամբողջ Հայաստանի Հանրապետությունը նշում է մեր բանակի 20-ամյակը։ Ու այդ 20-ամյակի հետ կապված մենք մեր կազմակերպությունը ստեղծեց մի ակցիա հարուցում վերնագրով մեր Շիրակի մարզի ազգատնակչությանը, մեր ազգատնամարզիները շատեց։ Դրա համար ես ադությում ակցիայի շրջանակերում ծույն հավաստագիրը տրվում է ազատամարտի Կարապետ Ոսկանյանին Արցախյան պատերազմի մասնակցելու այնի գրով հաջողելու համար։ Ակցիայի շրջանակներում ավտոընկերությունը և Ռուբին ոսկերչական սրահը համատեղ միասին ձեզ նվիրվում է հավաստագիր, որի շրջանակներում դուք կարող եք 7 օր հանգստանալ սեր ծովի, տուրիստական ուղևորություն սեր ծովի 7 օր հանգստանալու։ Շնորհավորում ենք ձեզ։ Ուրիշ շնորհակալություն, ուրիշ շնորհակալություն ձեզ։ Աստված ող շատ չհամարի։ Ամենակարևորն է, որ դուք մեր կողքին եք այսօր։ Պատկերացրեք, որ ես չէի սպասում ես անակնկալին, բայց որ ասենք դուք որ եկաք, սա մեծ հաճույք էր, մեծ ուրախություն էր մեզ համար, երբ որ ասենք հատկապես որ այսօրվա դրությամբ, եթե մենք արժանացել ենք այս պարգևին, որ հանկարծ պետք է մեզ ազատամարտիկներից մեր հայ ժողովուրդը, եթե գնահատում է մի քանի օրով, պետք է մենք քանի օրաթե գետ մեկ անգամ էլ մի օր էլ, որ գնանք հանգստանանք, խորին շնորհակալություն Ռուբին ոսկերչական սրահին և իրենց կազմակերպությանը և բոլոր իրեն աշխատողների հետ մեկտեղ, որը որ չեն անտեսել մեր Հայաստանի հայ ժողովրդի ազատամարտիկներին, ովքեր որ ասենք ազատագրել են, մաքրել են թշնամուց և հիմա էլ կանգնած են մեր հայ ժողովրդի բանակի կողքին, մեր երկրպատ ժողկատը, ընդմիշտ պետք այղնի կանգնում մինչև մաղ գորեզմը, շատ մեզ բանա, իսկ հայրենիքի համար, եթե հանկարծ կլինի կանգնելու, ընդմիշտ մենք կանգնենք, երբեք ու երբեք, մեզ ոչ մեկը չի ասե, որ պետք է գնանք մեր հայրենիքը պաշտպանելու համար, խորին շնորհակալություն, որ այդ արդիվ դուք բարեհաճեցիք մեր օջախը ներս մտակ, ձեր ոտքը խերով եղնի, ցանկանում եմ ձեզ քաջարողություն, երկար կյանք, Ադրբեջանում գործեր ունենք թերի թողած, հնարավոր է, կարելի է այդպես շարունակել մեր գեներալի ասածով հետ մեկտեղ։ Չնայած մամուսնուս իմ տղաս էլ է ազատամարտիկ, էլի շատ ուրախ եմ, միշտ էլ ուրախացել եմ, որ ամուսին էլ ունեմ այդ ծերի տղա էլ։ Բարեբեր երկիր, ջրրած լավ, երկինքը դմաղուր, քո սկլեր։